Սիրելի եղբայրներ, քույրեր, խաղաղություն։ Այստեղ ժողովուրդը կարելի է 3 մասի բաժանել։ Առաջի մասը, որ իրանք դեռ հստակ ընտրություն չեն արել, աշխարհը իրանց համար սիրելի է, մեղքը հաճելի է։ Երկրորդ մասը, որ ընտրել են Տիրոջը, սիրում են Տիրոջը, բայց միշտ խոստովանությամբ Աստծո առջև են գալիս, խոստովանվում են իրանց սայթակումները եւ պարտությունները։ Եվ երրորդը մարդիկ կան, որ ուրախանում են Աստված իրանց ողորմություն արել, հաղթություն է տվել եւ այս խոսքերը Հռոմայեցիս 8:2-ը իրանց սրտի խոսքն է։ Եսայի մարգարեության 59:20 գրված է. Եվ փրկիչ պիտի գա Սիոնի համար եւ Հակոբի մեջ հանցանքից ետ դարձողների համար։ Փրկությունը նրանց համար է պատրաստված, ովքեր ուզում են Տիրոջը, ովքեր սիրել են Տիրոջ հայտնությունը, ովքեր ուզում են, որ իրապես իրաց կյանքում լինի Քրիստոսը։ Թող Աստծո ողորմությունը լինի։ Պետք է կարդամ Առաջի Կորինթացիս 8-րդ գլխի 5 եւ 6-րդ համարները։ Առաջի Կորինթացիս 8-րդ գլուխ 5-ը եւ 6-ը։ Որովհետեւ թեպետև կան, որ աստվածներ են անվանվում, թե երկնքումը, թե երկրից վրա, ինչպես որ շատ աստվածներ կան եւ շատ տերեր, բայց մեզ համար մեկ Աստված կա, Հայրը, որից են ամեն բաները եւ մենք նրա համար, եւ հետո երկրորդ մասը, եւ մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որով են ամեն բաները եւ մենք նրանով։ Պողոս առաքյալը ասում է, մեզ համար մեկ Աստված կա եւ Հայրը, որից են ամեն բաները եւ մենք էլ նրա համար, ամեն օրհնություն Աստծո մեջ է, ամեն սրբություն Աստծո մեջ է, ամեն բարիք Աստծո մեջ է եւ մենք էլ իր համար ենք, մենք իր համար ենք ստեղծված, մենք այս աշխարհ ենք եկել ոչ թե ապրելու, ինչպես ասում են, խելքից դուրս մեր ուզած ձևով, այլ Աստծուն ճանաչելու եւ ամբողջովին իրանը լինելու։ Երկրորդ մասում ասում է. եւ մեկ Տեր Հիսուս Քրիստոս ունենք, որով են ամեն բաները եւ մենք էլ նրանով։ Այսինքն սիրելիներ, Աստծուն եղած օրհնությունները, Աստծուն եղած ամեն բարիքները մերն են Հիսուս Քրիստոսով։ Առաջի մասում ասում էր, որից են ամեն բաները, եւ այդ ամեն բաները մեզ հասանելի է Հիսուս Քրիստոսով։ Դրա համար ասում է, ունենք մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որով են ամեն բաները եւ մենք էլ նրանով։ Նորից Հռոմայեցիս թղթում լսում ենք այնտեղ 11:36 խոսքում ասում է, ամեն բան նրանից է եւ նրանով է եւ դեպի որին փառք հավիտյանս ամեն։ Այո, սիրելիներ, ամեն բաները Աստծուց են, մենք Աստծո համար ենք եւ Աստծո ամեն բաները մեզ հասանելի է Հիսուս Քրիստոսով։ Եվ Հիսուս Քրիստոսով է, որ մենք իրանն ենք։ Սրա համար, սիրելիներ, Հովհաննեսի ավետարանում կարդում ենք Հովհաննեսի ավետարանի 8-րդ գլխի 30 խոսքից, երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, եւ Հիսուսը իրան հավատացած հրեաներին ասեց. եթե դուք իմ խոսքից մեջ կենաք, դուք իմ աշակերտներն եք ճշմարտապես, ու ճշմարտությունը կճանաչեք, ու ճշմարտությունը ազատ կանի ձեզ։ Տեր Հիսուսը ասում էր, եթե դուք իմ խոսքից մեջ մնաք, դուք իմ աշակերտներն եք ճշմարտապես, ու կճանաչեք ճշմարտությունը, ու ճշմարտությունը ձեզ ազատ կանի։
Որն է ճշմարտությունը, սիրելիներ։ Այ ուշադիր լինենք, Հռոմայեցիս 8:1-ում ասվում է, եւ սա երկուսի հետ խիստ կապված է։ Պողոս առաքյալը ասում է, ուրեմն հիմա չկա դատապարտություն Հիսուս Քրիստոսում լինողների համար, որ մարմնավորապես չեն վարվում, այլ հոգևորապես, որովհետև կյանքի հոգու օրենք Հիսուս Քրիստոսում ազատեց ինձ մեղքի ու մահի օրենքից։ Այս խոսքը վերաբերում է այն մարդկանց, որոնք Հիսուս Քրիստոսի մեջ են։ Տեր Հիսուս ասում է, եւ կճանաչեք ճշմարտությունը, ու ճշմարտությունը ձեզ ազատ կանի։ Սա է ճշմարտությունը, սիրելիներ։ Մարդը մեղավոր է, մատնված է հավիտենական մահվան, մարդկային միջոցներով մարդու փրկությունը անկարելի է, միջոցը Աստծունն է։ Աստված սիրել է մարդուն, Աստված մարդուն ձերի փրկում է, եւ Աստված մարդու փրկության համար զոհաբերել է իր միածին որդուն Հիսուս Քրիստոսին։ Երբ որ մենք Աստծուն հակառակ ենք, Աստծուն մերժած ենք, Աստծուն ատող ենք, Աստված իր որդուն Հիսուս Քրիստոսին մեր համար զոհաբերեց։ Ադամից եկած բոլոր հինը մեզ, մեր հին բնությամբ, մեր մեղքերով, հանցանքներով Տեր Հիսուսը վերցրեց իր վրա եւ այդ բոլորը հանձնեց խաչին գերեզմանին։ Եսայի մարգարեության 53:10 գրված է. բայց Տերը հաճեց նրան զարգել, մեղքի զոհ անել։ Տերը հաճեց։ Եվ այդպես կարելի ասել, սիրելիներ, մեր հին կյանքի ավարտը, մեր հին կյանքի վերջը Տեր Հիսուս Քրիստոսի մահն է եւ նոր կյանքի սկիզբը Տեր Հիսուսի հարությունն է։ Աստծո խոսքը սովորեցնում է եւ այո, այն մարդիկ, որ սրտանց ուզում են Տիրոջը, նրանք, որոնց համար մեղքը զզվելի եւ գարշելի է, իրանց համար ուրախություն է, որ այո, իրանց մեղքի հարցը լուծվել է։ Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա իրանց համար է մեռել, իրանց մեղքի հարցը լուծված է։ Նրանք, ովքեր սիրում են մեղքը, սիրելիներ, իրանց համար իրական չի, իրանք չեն հավատում, որ իրանք Հիսուսի հետ խաչվել են, Հիսուսի հետ մեռել են։ Եվ սրա համար, սիրելիներ, Հռոմայեցիս 8:1-ում ասում է, ուրեմն հիմա չկա դատապարտություն Հիսուս Քրիստոսում լինողների համար, Հիսուս Քրիստոսի մեջ լինողների համար, որ մարմնավորապես չեն վարվում, այլ հոգևորապես։ Տեր Հիսուսը խաղողի որդի մասին արագում ասեց Հովհաննես Ավետարանի 15:4-ը. Իմ մեջս կեցեք եւ ես ձեր մեջ։ Իմ մեջս կեցեք եւ ես ձեր մեջ եմ։ Հիսուսի մեջ կենալ, սա է նշանակում, սիրելիներ, որ մարդը հավատում է սրան, որ Հիսուս Քրիստոսը իր համար է խաչվել, որ իր մեղքի հարցը լուծված է, մեղքը չի կարող լինել երկու տեղում, չի կարող լինել իմ վրա եւ չի կարող լինել Հիսուսի վրա։ Եթե ես տեսնում եմ իմ վրա, ուրեմն Հիսուսին ես դեռ չեմ հավատում, բայց եթե հավատում եմ, որ ինքը իմ մեղքը վերցրել է, ես Աստծուն պետք է փառք տամ, պետք է ուրախանամ։ Եվ սրա համար Հռոմայեցիս 6:14-ում Պողոս առաքյալը ասում է. մեղքը չի տիրի ձեզ վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Երբ որ մարդը շնորհքի տակ է, երբ որ մարդը հավատքով է ապրում, իր մեջ գործում է կյանքի եւ հոգու օրենքը, եւ իրական է, որ մարդը մեղքից ազատ է։ Երբ որ մարդը հավատում է, որ այո, իր համար Աստված արդեն ամեն բան արել է։ Եվ սրա համար, սիրելիներ, Պողոս առաքյալը Կողոսացիներին գրում է, որ եւ Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի առատապես ամեն իմաստությամբ։ Ես որ խոսքն է, սիրելիներ, սա իր փրկության խոսքն է, այն փրկությունը, որ Տեր Հիսուսը արել է իր խաչի գործով։ Եվ Հովհաննես առաքյալը իր առաջի թղթի 2-րդ գլխի համար 14-ում գրում է. գրեցի ձեզ երիտասարդներ, որ դուք զորավոր եք
եւ Աստծո խոսքը բնակվում է ձեզանում եւ դուք հաղթել եք չարին։ Աստծո խոսքը բնակվում է ձեզանում, որ խոսքը սիրելներ, որ խոսքը, այս խոսքը, Աստված սիրում է ինձ եւ Աստված իր որդով Հիսուս Քրիստոսով իմ համար ամեն բան է արել։ Իմ մեղքի հարցը լուծված է եւ այսօր իմ հետ է, իմ մեջ է ինձ ապրեցնելու Աստծուն հաճելի կյանքը։ Դրա համար Հռոմայացիս թղթի 4-րդ գլխի վերջին 24-25 խոսքերում Պողոս առաքյալ ասում է. հավատում ենք նրան, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին հարություն տվեց մեռելներից, որ մատնվեց մեր հանցանքների համար եւ հարություն արավ մեզ արտարացնելու համար։ Եթե մարդը սրտանց հավատում է այս խոսքին, որ այո, Տեր Հիսուսը մատնվել է իր հանցանքների համար, իր մեղքերը հանցանքները վերցրել է իր վրա, այլևս ինքը չի շարունակի մեղքի իր վրա տեսնելու, այլ հավատալով Աստծուն փառք է տալու, որ արդեն իր մեղքը վերցված է։ Եվ երկրորդ մասը, եւ հարություն արավ մեզ արտարացնելու համար։ Տեր Հիսուսը հարություն արավ ոչ թե ընդամենը մեզ արտար հայտարարի, որ մեր մեղքերը ներված են, ջնջված են, այլ ավելին, որ մեր մեջ ապրի եւ ապրեցնի Աստծուն հաճելի կյանքը, որտեղ լինում է սիրելիներ, հավատացյալը խորը զղջումով, հավատքով խոստովանում է իր մեղքը, հավատքով ստանում է մեղքի թողություն, հավատում է, որ այո, Տեր Հիսուս Քրիստոսի արյունը սրբում է ամեն մեղք ու հանցանք, եւ դրանից հետո ասում է. ինձ զգուշ պայեմ, արթուն պայեմ, պինդ պայեմ, որ հանկարծ մեղք չգործեմ, եւ էլի մեղք է գործում, վայրան չկա։ Եվ հարություն արավ մեզ արտարացնելու համար, այսինքն մեր մեջ ապրելու, ապրեցնելու արտար կյանք։ Եվ դրա համար Պողոս առաքյալը ասում է. ես օրենքով մերա օրենքին, որ Աստծուն կենտանի լինեմ, խաչ ելա Քրիստոսի հետ, այլևս ոչ թե ես եմ կենտանի, այլ Քրիստոսը կենտանի ինձանում։ Աստված ամեն բան արել է, սիրելիներ, այո, նրանք, ովքեր հավատում են Աստծու սիրուն, հավատում են այն փրկagorությանը, որ իրանց համար Աստված արել է իր որդով Հիսուս Քրիստոսով, իրանց մեջ գործում է կյանքի օրենքը։ Դրա համար Պողոս առաքյալը ասում է. մեղքը չի տիրի ձեզ վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Երբ որ մարդը օրենքի տակ է, իր մեջ գործում է մեղքի եւ մահվան օրենքը, ինչքան էլ անկեղծ լինի, ինչքան էլ Աստծուն փափագի։ Ինքը Պողոս առաքյալը Աստծուն չէր փափագում, Աստծուն անկեղծ չէր սիրում, բայց ասում էր. ոչ թե ինչ որ ուզում եմ, այն եմ անում, այլ ինչ որ չեմ ուզում, այդ եմ անում, եւ այդ վիճակի մեջ աղաղակում էր. ինչ խղճալի մարդ եմ ես։ Շնորհքը ո՞րն է, սիրելիներ։ Շնորհքը առանց արժանինքների բարիք։ Աստված ինձ սիրում է, Աստված իմ համար ամեն բան արել։ Դրա համար առաքյալը ասում է. մեղքը չի տիրի ձեզ վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Երբ որ մարդը հավատում է Տիրոջը, հավատում է Քրիստոսին եւ սրտանց փառք է տալիս, իր մեջ գործում է կյանքի հոգու օրենքը, Սուրբ Հոգին ներգործում է եւ մարդը ապրում է Աստծուն հաճելի կյանք։ Եվ մի շատ կարևոր բան է վերջում ասեի, սիրելիներ, Եփեսացիս թղթում Պողոս առաքյալը ասում է. շնորհքով եք փրկված հավատքի ձեռքով, եւ սա ոչ թե ձեզնից, այլ Աստծո պարգևն է։ Հավատքը նույնպես Աստծո պարգևն է։ Հավատքը մարդը չի սարքում, սիրելիներ։ Հավատքը այնպես չի, որ իմ գրբանում կա եւ ես այդ հանեմ ու օգտագործեմ։ Հավատքի հեղինակը, հավատք առաջացնողը Աստված է, Աստծո խոսքն է։ Հավատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից է։ Աստված գործում է մեր կյանքում։ Իր խոսքը մեզ ուղարկում է եւ իր խոսքի միջոցով հավատք է սերմանվում։ Եվ սիրելիներ, հավատքը խոսքը չի վերլուծում։ Սա շատ կարևոր է։ Հավատքը խոսքը չի վերլուծում։ Երբ որ Աստված Աբրամին ասեց. ելիր քո երկրից, քո ազգականներից, քո հոր տնից, այնտեղը, որ ես քո սերունդին պիտի տամ։ Աբրամը ինքը հարցում չարեց։ Եբրայեցիս թղթի հեղինակը շատ պարզ ասում է.
ելավ առանց իմանալու թե ուր է գնում։ Այ երբ որ մարդը Աստծո խոսքը վերլուծում է, խելքամոտ է թե չէ, սա անհավատություն է։ Հավատացող մարդը Աստծո խոսքը չի վերլուծում, այլ Աստծուն փառք է տալիս։ Աբրահամը Աստծուն փառք տվեց, ինքը իրան չնայեց, որ արդեն 100 տարեկան է, եւ ոչ էլ Սարայի արգանդի մեռածնելուն, այլ Աստծուն փառք տվեց, նա որ խոստացել է, պետք է եւ անի։ Եվ նման ձևով դու այսօր մի ասա, ախր ես այսքան ժամանակ հաղթվել եմ, պարտվել եմ, այսքան ժամանակ ես հոգ եմ արել, որ ես վիճակից ելնի։ Սիրելիներ, երբ որ մարդը սրտանց հավատում է Աստծուն, երբ որ մարդը իր հայացքը Իրանից կտրում է եւ Աստծո խոսքին ամեն է ասում, Աստված գործում է, սիրելիներ։ Թող Աստծո ողորմությունը լինի։ Աստված սիրում է մեզ, նա մեր հայրն է, մեր համար ամեն բան է արել, ամեն օրհնություն է պատրաստված, մեզ միայն պետք է վերցնել։ Հարսանիքի արագում ինչ ասում, սիրելիներ, ամեն բան պատրաստ է, եկեք խնջույքին։ Թող Աստծո ողորմությունը լինի, աղոթքով խոնարհվենք Տիրոջ առջև եւ սա խնդրենք, Տեր Աստված, իմ հոգու աչքերը բաց արա, որ տեսնեմ այն մեծ փրկությունը, որ իմ համար արդեն արել ես։